Նախապատրաստական աշխատանքներ է սկսել ենք, ես սկսել ենք վաղուց, չնայած հայտագրման գործընթացը պետք է սկսվի ապրիլի 15-ից և ավարտվի մայիսի 10-ին, բայց այնպես այդ նախապատրաստական աշխատանքները մեզ համար ամենածավալունն են և ամենաաշխատատարը։ Հենց այն, որ մենք արդեն սկսել ենք մարզերով շրջել և հանդիպել բոլոր դպրոցների տնօրեններին, բացատրել կարգը, բացատրել հայտագրման ձևերը և այդ դպրոցներից ստանալով արձագանքներ ու տնօրենները մեզ հետ մտնում են երկխոսության մեջ և կարողանում ենք մանրամասն, կարելի ասել, ամենայն մանրամասն բացատրել կարգը թե հայտագրման և թե ընդունելության մրցույթի։ Կխնդրեմ մեզ էլ ներկայացնեք, գործընթացը ինչից է սկսելու, ապրիլի 15-ին մեկնարկում է, ինչ են անելու դիմորդները։ Ապրիլի 15-ին մեկնարկում է գործընթացը, առաջին հերթին, եթե դիմորդը տվյալ դպրոցի շրջանավարտ է, դիմում է իր դպրոցի տնօրենին, և իր դպրոցի տնօրենը գրանցում է աշակերտին, գրանցում է նաև քննությունները, որովհետև մենք բացի միասնական քննություններից ունենք նաև ավարտական քննություններ։ Եթե աշակերտը գնում է միասնական քննությունների, բնականաբար ավարտական քննական թեստ իրեն մենք դպրոց չենք ուղարկի։ Առաջին և երկրորդ դպրոցում ինքը ստանում է գնահատման և թեստավորման կենտրոնի անձնական համարը։ Անձնական համարը ստանալուց հետո շրջանավարտը ինքն է որոշում, ինքը անձամբ է ներկայացնելու դիմում-հայտը գնահատման թեստավորման կենտրոն էլեկտրոնային եղանակով իհարկե, թե դպրոցի օժանդակությանն է խնդրելու։ Կարող է դիմել դպրոցին, դպրոցի օպերատորի հետ միասին լրացնեն դիմում-հայտը։ Կարող է ինքը իր թեգուզ հեռախոսով մտնել dimort.am և լրացնել դիմում-հայտը։ Որևէ խնդիր այստեղ չկա։ Այստեղ մի հստակեցում, այն որ կարգում նշված է, որ դիմորդը կարող է դիմել դպրոցին, սա զուտ աջակցության համար է, ոչ թե հայտը լրացնի դպրոցում։ Չէ, չէ, գաղտնիք չի, որ կան շրջանավարտներ, որոնք տանը չունեն այդ համապատասխան համակարգիչ կամ էլեկտրոնային կապը, և դպրոցը պարտավոր է նրանց օգնել։ Դպրոցի տվյալ դպրոցի շրջանավարտները իհարկե իրենց դիմում հայտերը լրացնում են, ես լրացնեմ, լրացնում են դպրոցում, իսկ նախորդ տարիների, այս տարի նաև գումարվել են նախնական և միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների շրջանավարտները, իրենց կարող են մասնակցել առաջին փուլի հայտագրմանը և քննություններին, լրացնելով դիմում հայտ արդեն հանրապետությունում առանձնացված դպրոցներում։ Այդ դպրոցների ցանկը արդեն հրապարակել է գնահատման և թեստավորման կենտրոնը հայտարարության բաժնում։ Մենք վաղը նաև տպագրելու ենք կրթություն թերթում, Հայաստանի Հանրապետություն թերթում և հաղորդելու ենք նաև հեռուստատեսությամբ։ Պարոն Նասիբյան, իսկ այդ հայտի լրացումը լինելու է առանձին նոր ստեղծված կայքով, թե գնահատման թեստավորման կենտրոնի կայքն է լինելու։ Գնահատման թեստավորման անցյալ տարվա նույն կայքեջներ լինելու dimort.am։ Եվ եթե կարելի է, կայքի ծանրաբեռնվածության խնդիրներ լինում են, փորձը ինչ է ցույց տալիս, և այս տարի այսպես կարողությունների հզորացման գործընթաց անում եք կայքի հետ կապված։ Իհարկե, անցյալ տարի մենք հենց սկզբից ունեցանք այդ խնդիրը, ինձ համար անհասկանալի էր իհարկե, նորություն էր ինձ համար այդ պահը, որովհետև հենց սկսեց կայքը աշխատել, այսպես կոչված խաղակերները սկսեցին հարձակվել մեր կայքեջին։ Եվ երբ որ մենք ցուցադրում ենք, թե ինչպես էին տարբեր, նույնիսկ տարբեր երկրներից այդ կայքին հարվածում, մենք զարմանում էինք և ստիպված էինք հրավիրել արդեն անվտանգության այդ աշխատողի, և ինքը ապահովեց մեր կայքի անխափան աշխատանքը։ Դա սկզբում տևեց մի քանի ժամից հետո նոր մենք կայքը կարող ծանրաբեռնվածության արդյունքում մի քիչ էր կարողանում այնքան էին մտել կայքի մեջ դրսից, որ կայքը չէր կարողանում աշխատել։ Մենք ընթացքում նաև փոխեցինք կամ լրացուցիչ կապ անցկացրեցինք, այս տարի արդեն մենք ունենք այդ կապերը, ունենք այդ համակարգերը, որոնք կարող են անխափան աշխատել, հույս ունեմ, որ այդպես էլ կլինի։